Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարևցուցի։ 100 դեմ իրականացված հեղափոխության ժամանակակրություն։ Մեր գանկը դիմաց է միջազգային շարքը գարուցներում։ Վանին հերոսամարը 11-13 ապրիլ։ Բոլսայի քարին դրված է ճշտին ավականու հանձնաժողովի նախաքաղաք։ Արևմտյան Հայաստանի գյուղերի մեջ պահպանված համշենները։ Ուրալ Թուրսը եկած երթևեկելի հատված են կարճորձով և վիրավորներ։ Արցախի աղվանական ներկայացվող կոթողները որևէ կապ չունին աղվաններու և Կովկասյան փնի քանրություններու հետ, մոնումենտ ոչ։ 1912-13 թվականը Բաղկանյան պատերազմները և հայերի թուրքերի դիաբետության գրեթեական փոխություն մջմտուց փնիկներու աթիվը արևմտահայության թրության մեջ։ Ընդհակառակը վատարացուց այն 1912-13 թվականներով Բաղկանյան պատերազմներ ուսման թուրքերի գրած պարտությունը քաղաքական աշխուժություն կառաջացնե հայերու շրջանը։ Ելնելով ստեղծված բարենպաստ իրավիճակեն հայերը որոշել մեծերությունների ուշադրությունը հրավիրել հայկական վիալետներու մեջ բարենորոգումներ իրականացնելու վրա։ 12 թվական 03 հոկտեմբերին Գաթայկոս Գևորգ 5-րդը պաշտոնապետ կդիմեր Կովկասի փոխարքա, որոնցով Դաշկովին խնդրելով հարց բարձրացնել ցարին առջև Փելինին 61-րդ հոդված իրականացնելու համար։ Մեկ ամիս հանց Գաթայկոսը Եգիպտայի նշանավոր քաղաքական և հասարակական քորտիչ Պողոսն ու Պարփաշային գլիազորը մեծ ներդրություններով ներգրավել հայկական բարենորոգումներու խնդիրը։ Հայկական հարցի վերաբացում է հանգստացած թուրքական կառավարությունը կկազմի բարենորոգումներու ծրագիրը։ Ադրոգ նախատես է բարենորոգումը գադալիլ հայկական 6 վիալետներեն՝ Վամփիտլիս, Տիգրանակիա, Թրաֆիզոն, Գարին, Սեբաստիա միայն 4-ին մեջ։ Իրենց հերթին Արևմտյան Հայաստանի հայերը կկազմեն բարենորոգումների իրականացման սեփական ծրագիրը։ Այն գնահատել էր 6 վիալետները միավորել 1 գրամասի մեջ, որը պետք է գլխավորեր քերագին կոմիսար կամ քենդրալ նահանգապետը։ Հայկական բարենորոգումների իրականացման վերահսկողությունը կընդունվեր մեծ ներդրություններով, որը Ռուսաստանը պետք է հետևեր ատոնց իրակորցմանը։ Արցախներում են գանկ նախաձեռնությունը կոչով դիմաց է Գարմիր Խաչի միջազգային գազմանկերության երշարակման միջազգային կառույցներու մեր բահանջը ԳԽՄԿ-ն, ՄԱԳ-ն, ԵՀԳ-ն, ԵՄ-ն, ԵԽ-ն և մյուս գազմանկերություններն դեր կանգնեն ցեկցերից քրչակած արժեքներուն և պաշտպանեցեք Արցախի քաղաք ժողովրդի հանգակդելի իրավունքները։ Ստեղծեք թեք մոնիտորինգային լրակելությունը դիտորդական խումբեր, ղրգեք Ստեփանագերտի մեջ, փացեք ներկայացական գրասենյակներ և ցեր աչքերով դեսեք այն քազանությունները, որոնք շատ հեռու են խաղաղության օրակարգի նսված է հայդարության մեջ։ Գնշվել որ Արցախի Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի ցուցերում Արցախի բնիկ ժողովրդի իրավունքներու խախտման շղթայի հերթական ուղղակի անտեսումն է միջազգային գազմագերպությունների կողմեն։ Մենք գանկ նախաձեռնությունը կդիմի Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի ղեկավարությանը միջազգային մյուս կառույցներու մեկ հարցադրումապ, ում վրա գտող օկմենու շարժաններու եկեղեցիներու մշակութային գոթողներու քերեզմաների քույքին պաշտպանությունը։ Սև խորոչի վերածված Արցախին մեջ, որտեղ չկա միջազգային որևէ վերահսկողություն, դիտորդական առաքելություն, աշխարհի աչքերաչք վերախմբագրվի ատաշջանի ազգերու պատմությունը, փակունք շարունակել դեպականով շահստել հակական ժառանգությունը փաթրելու համար հայերու վերադարձը հայրենիք։ Միջազգային բոլոր կառույցներն իրենց հանցավոր լրության մասնագետ կդառնա մեզի հայրենիքին զրկելու այդ գործընթացին քշեշտե մենք գանկը։ 15 թվական կարանը Վանի հայերը կբայքարեն իրենց ինքնության և սեփական տան ապրելու իրավունքին համար։ Վրեստան ամենյա թիմին ձեզիկ ներգրավել 15-13 ապրիլ ժամանակակրությունը։ Ապրիլ 12-ին սկսած քանի մորգադաղի մարտերը կմղվին Հայաստանի բոլոր մասերը։ Շնամինա անդմեջ կքրոհ է թուկական հրամանդարությունը գործի կտնե հեծելա զորը, բայց ապարզյոն հայ ինքնապաշտպանները չեն անջեր։ Ապրիլ 12-ին գերդեվի Սահակ Բեյթիրքին դիմաց գտնվող թուրքական ամրությունը տարբեր թիկերը թուրքերը կսպանվեին, այսօր Ագեստանգ տեղափոխվում մեծ թվով փախստականներ։ Հանգրանտեսներն իրենց հուշերու մեջ կպատմեն, որ 50 մարդուն համար նախատեսված գերմանական հիվանդանոցի մեջ 142 մարդ է տեղավորված։ Ապրիլ 13-ին իրավիճակը համատարբեր հանգիստ կլա։ Զրիմամին հրապարակած աստակրի մեջ կասվի, որ շտամին գրվողներ են քանիս մնեն սպանած հաջողված է հրդեհիլ թոփել մոլայի դունը, որը թուրքերու ամենաուժեղ թրիքերը մեկն է։ Թուրքերը հակարձակման են անցած բայց հաջողված իրականացնել ծրագիրը, զենքերը թողնելով անոնք հեռացած են։ Զիմարմինը դերեկացնի ինչպես սպանված թուրքերու ամբեսա 11-ամյա հայ աղջկան զոհվելու մասին։ Զիվորական մարմինը ամփոփելով քանի մոր իրադարձություններու մարդիկներու խոհեմության գոչ կնե փոքր հաջողությունները թող չմատնեն ցեզյան խոհեմության ամեն բանի վերջին է քովելի։ Բորսինչ ճիշտի վարչական շրջանի ավականու անդամը դրված հայ թալիներ գյուներ քազեր պաշտոնական գործնություն կծավալ է ավականու 3-րդ հանձնաժողովի մեջ։ Կնշվի, որ ավականու առաջին իստեն երկ գազեր ընդրված է Շիշլին վարչական շրջանի արտաքին կապերու հանձնաժողովի նախակա, ինչպես նաև Թարսած կրթության հանձնաժողովի մշակույթի արվեստից բժշկության հանձնաժողովին անդամ։
Համշեցիները եւ համշեններին վերապահյալ ուսումնասիրությունների մեջ հաճախ հանդիպող արևմտյան համշենն արևելյան համշենն հարաբերակումը հիմնված է լեզվի խոսել չխոսվելու վրա։ Համապարագան եւ արևելյան խումբը համարվող Արդի նահանգի Խոփա, Քեմալփաշա եւ Փոշկա գավառներու մեջ բնակվող համշեցիները հաղորդակցվին համշենի հայերենով, արևմտյան խումբի մեջ ընդգրկված Ռիզե, Տրաբիզոն եւ Գարին գավառներու մեջ ապրողները չեն խոսել այդ լեզվով։ Այս տարբերակում եւ հիմնադեն հիմք ու դան, որպեսզի բանավեճի թեմա դառնա արևմտյան խումբի մեջ ներառված համշեցիներու հայերենի հետ առաջության հարցը։ Արևմտյան համշեցիները մորցած են հայերենը, եթե անոնք մորցած են, ապա արևելյան համշեցիները ինչու չեն մորցեր։ Այս մասին նշանակությունը կրնակարդալ Ռուսաստանյա TV-ին գայքը։ 12 արբեջ ժամը 15:25-ի սահմանները Արևելյան Հայաստանի Պաշտպանության նախարարության Ամազորամասի զինծառայողները դեղափոխող Ուրալ մագնիսի քնաշարժը թերևս շպարտված հանգամանքներով դուրս է եկա ճանապարհի երթևեկելի հատվածային եւ հայտնված հարեկից ծորագին տարածքը։ Պաշտպանության նախարարության հեղաղորդեն, որ վթարին հետևանքով նախնական տվյալներով համաձայն գա 4 զոհ եւ վիրավորներ։ Տվյալներն այս պահին գճշտվին։ Պատահարին վերապահյալ Պաշտպանության նախարարությունը հանդես կգրավչիչ հաղորդակցությամբ։ Փակվի CBS հեռուստալիքին պատրաստած հինախտան ոչնչացված քոչորական ժառանգություն տեսանյութի մեջ Արցախի նագույն մշակույթի վերաբերյալ գարին շարք մի ինքնահանար հայտարություններ, որոնք աղավաղեն եւ գեղցեն են գիտական ժառանգության դատության իրական պատկերը, կհայտնի Մոնումենտ Ոչը։ Մասնավորապես խոսելով ոչ բրոնզե երկաթի տարերու Արցախին մեջ տնտեսական կենսագրաման քոչվոր եւ գիսակոչվոր դիբին մասի մեջ կբերվին առանձին հնակետներու հայտարարություններ են կոնտեքստեն գտրված հատվածներ, կփորձնա տատեսածեվա գապիլ դատաշրջանը ցուկական ցեղերու ադրբեջանցիներուն հետ։ Երկաս խիստ ոչ գիտական պնդում է նախոսիր Կովկասի մեջ բնակվող ժամանակակից ժողովուրդներու մերձբարգուցային առաջ 2001-ի նույն գոտիներու մեջ էթնիկ խումբերն ունականացման մասին աբսուրդ է։ Հնարավոր չէ եղել գետ մեկ գիտական հրատարակություն, որտեղ նման զուգահեռներ տարվեն։ Հնարավոր չէ եղել գետ մեկ գիտական հրատարակություն, որտեղ զուգահեռներ տարվեն։ Երկրորդ ժամանակաշրջան մներ եւ կլիմական կտրուկ դատաներով պայմանավորված ողջ հարաչավոր այսօր մեջ միջերկրական ծովի շրջակայք քրիստիանի միջակայք հետքին մեջ եւ այլ դուր մշտական բնակությունը դարձած զուգահեռ գայտնվեին քոչոր գենսարք եւ վարող ցեղեր։ Հոդվածին շարունակությունը կրնակարդալ Ռուսաստանյա TV-ին գայքը։ Այսօր այսքան լրերը ավարտին կունկնդրին հապշենական երգեր Նարեկ Եվորքյանի կատարմամբ։ Մացեք բարիապ։ Հակագերտաչի տակի դում բերեվածա, հակագերտաչի տակի դում բերեվածա, իսա ինչպես աշխարհը Hemen da kharevatsa Isa inchpes ashkhar